Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը կնոջ Բելլա Քոչարյանի եւ երկու թոռնիկների հետ քվեարկեց 7-րդ ընտրատարածքի 3-րդ տեղամասում։ Նոցներս բաց է, որ հանկարծ սխալ մարդ բաց է։ Ռոբերտ Քոչարյանը բավական բարձր տրամադրություն ուներ։ Նա կատակում էր, ողջունում ընտրատեղամասում հավաքված քաղաքացիներին եւ ոստիկաններին։ Հիմա որը որի մեջ պիտի մտցնեմ, չեք հիշի։ Դեղինը դեղինի մեջ, սպիտակը սպիտակի մեջ, գույներով, էլի։ Այն դեղին չի։ Կդնենք սեղանին վրա։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Եվ ինչ եք կարծում, իշխանությունը կհաղթի, թե ընդդիմությունը ձեր կարծիքով։ Ում շանսերն են այսօր։ Ստրադամոսը չեմ, չգիտեմ, սպասենք մի քիչ։ Քաղաքական այս գործընթացներին, զարգացումներին քարոզարշավը։ Ես կառաջարկեի ուղղակի դուրս գանք, թե չէ մենք ընտրական գործընթացին խանգարում ենք։ Քանի որ իշխանությունից դժգոհություն եք հայտնել, կարող ենք այսպես ասել, որ ընդդիմության օգտին եք քվեարկել։ Դե անպայման ձեր այդ բաները պիտի։ Ափսոս իրավունք չունեմ ասելու, թե չէ հաճույքով կասեի։ Այդպես չեք ասում, եթե թե ում համար եմ ասեք ընդդիմություն, իշխանություն, այնքան շատ են, որ կոնկրետ անուններ կարող ենք եւ չթվարկել։ Այսպես ասենք, ծրագրերի համար ենք քվեարկել։ Ակտիվ քաղաքականության մեջ ձեզ սպասենք, վերադառնալու եք։ Ուզում եք։ Մեր վերջնական որոշում չունեք։ Չունեմ, չունեմ։ Շնորհակալություն։ Լրագրողը չունի, բայց որպես Ինչի չունի, ինչի չունի, այ նայեք, հենց որ ասացի աչքերը փայլեց։ Ամեն ինչ ասաց։ Այսինքն կարող ենք չբացառել, որ կարող ենք 2013-ին ձեզ որպես թեկնածու տեսնել։ Չէ, արի, այս թեմայից չխոսանք ընդհանրապես։ Շնորհակալություն, շնորհակալություն, ցտեսություն, լավ եղեք, լավ եղեք։ Շնորհակալություն։